Որ կենդանակերպի նշանները կհարստանան մայիսի վերջին։ Վասիլիսա Վոլոդինայի կանխատեսումը դրամական հորոսկոպ։ Աստղագուշակ Վասիլիսա Վոլոդինան զգուշացրել է. մայիսի առաջին կեսը սթրեսային էր, բազմաթիվ գործերով և արագ որոշումներ կայացնելու անհրաժեշտությամբ։ Սակայն 20-ից հետո պատկերը փոխվում է։ Որոշ կենդանակերպի նշաններ կարող են ակնկալել անսպասելի գումար, հաջող գործարքներ և ճակատագրից ֆինանսական նվերներ։ 3 նշաններ կխփեն ջեքփոթը։ Մենք ձեզ կասենք, թե ով կլինի բախտավոր։ Ամենամեծ հաղթողը ցուլ։ Վոլոդինայի խոսքով ցուլը ամբողջ ամիս ակտիվ է եղել ֆինանսական հարցերում, և մայիսի վերջին նրանց ջանքերը արդյունք կտան։ Հնարավոր է աշխատանքի անսպասելի բարձրացում, բոնուս կամ գործընկերների կողմից շահավետ առաջարկ։ Հատկապես բախտավոր կլինեն նրանք, ովքեր մայիսի առաջին կեսն անցկացրել են իրենց պարտքերն ու ծախսերը կարգավորելու վրա։ Ջեքփոթը կարող է լինել մեծ գումար՝ 50,000-ից 100,000 ռուբլի։ Վոլոդինան խորհուրդ է տալիս չվատնել գումարը աննշան բաների վրա և փոխարենը ներդնել այն ավելի լուրջ բանի մեջ, ինչպիսիք են կրթությունը կամ խնայողական հաշիվը։ Անսպասելի եկամուտ, աղեղնավոր։ Աստղերը մայիսի 22-ից 26-ը աղեղնավորի համար անակնկալ են պատրաստել։ Գումարը կգա անսպասելի աղբյուրից։ Սա կարող է լինել հին պարտքի մարումը, հեռավոր ազգականների նվերը կամ անշարժ գույքի հաջող գործարքը։ Վոլոդինան ասում է, որ այս օրերին աղեղնավորի համար գլխավորը օգնություն ընդունելն է և սեփական պայմանները չառաջարկելուց չվախենալը։ Նույնիսկ եթե գումարը փոքր է թվում, մի անտեսեք այն։ Հունիսին այն կարող է վերածվել շատ ավելի մեծ բանի։ Հաճելի բոնուս՝ ջրհոս։ Մայիսի վերջին ջրհոսը կստանա հին նախագծերի ավարտին վերաբերող գումար։ Սա կարող է լինել տարիներ շարունակ ձգձգվող նախագծի վճարում կամ անցանկալի իրի վաճառք շատ լավ գնով։ Վոլոդինան խորհուրդ է տալիս ջրհոսին կազմակերպել իրենց փաստաթղթերն ու պայմանագրերը մայիսի 21-ից 24-ը։ Ահա թե որտեղ է թաքնված մեծ մրցանակը։ Մի վախեցեք խնդրել այն, ինչ ձեզ պարտք է։ Աստղերը ձեր կողմից են։ Հաջող բանակցություններ, երկվորյակներ։ Մայիսի վերջին երկվորյակները միանգամից մեծ գումար չեն ստանա, սակայն նրանք կստորագրեն շահավետ պայմանագիր, որը ապագայում գումար կբերի։ Հատկապես բախտավոր կլինեն նրանք, ովքեր ներգրավված են բանակցություններում, վաճառքում կամ մարդկանց հետ աշխատում են։ Վոլոդինան ասում է, որ մայիսի 20-ից 25-ը երկվորյակներն ունեն համոզելու պարգև։ Մի բաց թողեք այս հնարավորությունը։ Նույնիսկ եթե ձեր զուգընկերը անզիջում է թվում, գտեք ճիշտ խոսքերը։ Ընտանեկան բյուջե, խեցգետիններ։ Մայիսի վերջին խեցգետինները գումար կստանան իրենց ընտանիքի միջոցով։ Սա կարող է լինել ծնողներից կամ ամուսնուց ֆինանսական օգնություն կամ շահավետ համատեղներ դրում։ Վոլոդինան խորհուրդ է տալիս խեցգետիններին միայնակ չկայացնել շտապ որոշումներ։ Քննարկեք մեծ ծախսերը ձեր ընտանիքի հետ։ Միասին դուք կգտնեք լավագույն տարբերակը, որը շահույթ կբերի։ Ով պետք է ավելի զգուշ լինի։ Վոլոդինան զգուշացնում է. առյուծներն ու կարիճները պետք է խուսափեն վարկերից և խոշոր գնումներից մայիսի վերջին։ Կա գերվճարելու կամ կասկածելի գործարքի մեջ մտնելու ռիսկ։ Ավելի լավ է սպասել մինչև հունիս։ Այծեղջուրները պետք է ստուգեն փաստաթղթերը ստորագրելուց առաջ։ Կա սխալ թույլ տալու հնարավորություն, որը կարող է հանգեցնել ֆինանսական կորուստների։ Վասիլիսա Վոլոդինայի գլխավոր խորհուրդը։ Աստղագուշակն ասում է. մայիսի վերջը ակտիվ գործողությունների ժամանակ է արժույթի նշանի տակ ծնվածների համար։ Մի նստեք հանգործ։ Եթե ինչ-որ մեկը ձեզ պարտք ունի, հիշեցրեք նրան։ Եթե գաղափար ունեք, առաջարկեք այն։ Եթե սպասում էիք խոշոր գնում կամ գործարք կատարելու համար հարմար ժամանակի, ապա հիմա այն է։ Բայց հիշեք, հաջողությունը օգտվում է նրանցից, ովքեր չեն վախենում գործողություններ ձեռնարկել։ Աստղերը կանաչ լույս են տալիս ցուլին, աղեղնավորին և ջրհոսին։ Մնացած բոլորը պետք է ավելի ուշադիր նայեն փոքր հնարավորություններին, որոնք կարող են վերածվել ավելի մեծ բանի։ Եվ մի մոռացեք մայիսի 22-24-ի մասին։ Այս 3 օրերը հատկապես հաջողակ են ցանկացած ֆինանսական ձեռնարկումների համար, բոլոր նշանների համար,
առանց բացառության։ Ինչ են հուշում աստղերն այսօր։ Խոյ։ Ֆինանսական հարցերը պահանջում են զգուշություն։ Չարժե ներդրումներ անել կասկածելի գաղափարների մեջ, նույնիսկ եթե խոստանում են արագ հաջողություն։ Ավելի լավ է ժամանակ տրամադրել ինքներդ ձեզ։ Արտաքինի խնամքը հիանալի արդյունք կտա։ Ցուլ։ Միայնակ մնալու ցանկությունը կարող է արագ փոխվել ձանձրույթի։ Ավելի լավ է ընտրել կենթանի շփում։ Ընկերները, ակտիվ հանգիստը և ինքնաբուխ զվարճանքները ձեր տրամադրությունը կհասցնեն շատ բարձր մակարդակի։ Երկվորյակներ։ Թույլ մի տվեք, որ ձեզ ներգրավեն ուրիշների խաղերի և մանիպուլյացիաների մեջ։ Խուսափեք բարդ խոսակցություններից, եթե զգում եք, որ դեռ պատրաստ չեք դրանց։ Ֆինանսական ռիսկերն էլ այսօր ավելի լավ է շրջանցել։ Խեցգետին։ Օրը կանցնի հանգիստ, առանց վառ իրադարձությունների, սակայն աստղերը զգուշացնում են, ձեր էներգիան կարող է արագ սպառվել։ Երեկոյան անպայման ժամանակ գտեք այն զբաղմունքի համար, որը ձեզ ուրախություն է պարգևում և վերականգնում ուժերը։ Առյուծ։ Տնային գործերը այսօր հատկապես հեշտ կստացվեն և նույնիսկ հաճույք կպատճառեն։ Իսկ նոր մարդկանց հետ ավելի լավ է պահպանել հեռավորություն, ոչ բոլորը կստացվեն այնքան բարեհամբույր, որքան առաջին հայացքից թվում է։ Կույս։ Տրամադրությունը կարող է դավաճանել, նույնիսկ հաճելի անակնկալները չեն առաջացնի սպասվող ուրախությունը։ Փորձեք չբարկանալ մտերիմների վրա։ Սա ժամանակավոր վիճակ է, որը շուտով կանցնի։ Կշեռք։ Կարող է ձեզ անհանգստացնել անսպասելի նորություն կամ լուր մտերիմ մարդու մասին։ Մի շտապեք հավատալ ամեն ինչին, ինչ լսում եք, զգացմունքները կարող են ձեզ խաբել։ Վերահաստատեք փաստերը և գործեք սառը գլխով։ Կարիճ։ Այսօր լիարժեք հանգստի մասին կարելի է միայն երազել, սակայն դուք կկարողանաք գեղեցիկ ու դիվանագիտորեն լուծել բազմաթիվ հարցեր։ Անձնական կյանքում եղեք ավելի մեղմ, ավելորդ առիթներ վիճաբանության համար պետք չեն։ Աղեղնավոր։ Պատրաստ եղեք անսպասելի հանդիպման կամ զրույցի, որը կարող է փոխել ձեր ծրագրերը։ Ինտուիցիան այսօր առավելագույնս ակտիվ է։ Լսեք նրան, նա կհուշի, թե ում կարելի է վստահել։ Այծեղջյուր։ Օրը ձեզ կպտտեցնի գործերի և մանր հոգսերի հորձանուտում։ Այդպիսի եռուզեռում հեշտ է ինչ-որ բան բաց թողնել կամ մոռանալ, ուստի կարևոր հարցերը պահեք վերահսկողության տակ։ Ավելի շատ կենտրոնացում մանրուքների վրա և ամեն ինչ կանցնի առանց կորուստների։ Ջրհոս։ Այսօր լավ է չշտապել կարևոր որոշումների հարցում և խոշոր գնումներ չկատարել։ Փոխարենը հիանալի պահ է հին պարտքերը փակելու համար։ Դա կբերի թեթևության և ներքին հանգստության զգացում։ Ձկներ։ Օրը բարենպաստ է հանգստի և վերալիցքավորման համար։ Մի շտապեք ոչ միտեղ և պարզապես հետևեք հոսանքին։ Սակայն մի մոռացեք առողջության մասին։ Փոփոխական եղանակը կարող է ազդել ձեր ինքնազգացողության վրա։